Հլուզման 11, քարաթափման 6 զողանքի 2 դեպք 7 օրվա ընթացքում։ Արտակարգ իրավիճակների նախարարությունն ամփոփում է շաբաթը։ Քարաթափում տեղի է ունեցել նաև այսօր, ապրիլի 27-ին Ջերմուկ վայրկ ավտոճանապարհի 11-րդ կիլոմետրին։ Տարբեր մեծության քարեր թափվել են ավտոճանապարհին, դարձնելով միակողմանի երթևեկելի։ Փրկարարները սահմանազատել են տարածքը, հեռացրել են մանր քարերը։ Վայրկի ճանապարհաշինարարները մաքրել են ավտոճանապարհը, այն արդեն երկկողմանի երթևեկելի է։ Ապրիլի 26-ին քարաթափման դեպքեր գրանցվել Գլաձոր համայնքում, բնակելի տան տանիքեր վնասվել։ Մոտ 300 մետր բարձրությամբ և մոտ 800 մետր երկարությամբ ժայռային հատվածը ամբողջությամբ հողնահարված է և վտանգ է ներկայացնում ներքևում գտնվող երկու բնակելի տներին և մեկ առանձին լքված շինություն և ավտոճանապարհին։ Վայկ Մարտունի գետապ այդ ավտոճանապարհին M10 միջպետական ավտոճանապարհին։ Ակտիվացել են նաև սողանքային գոտիները։ Ապրիլի 24-ին Արտավանի փողոցներից մեկի ճամփեզրիա հատվածում տեղի էր ունեցել սողանք։ Այն վտանգեր ներկայացնում նաև ճանապարհից 7 մետր հեռավորության վրա գտնվող չբնակեցված տներից մեկի համար։ Մոտ 5 մետր խորությամբ ճանապարհի եզրին փլվածքեր առաջացել, սողանքը ակտիվացել է, արկայն ճաքեր։ Նախկինում սողանքը ակտիվ չի եղել, գրանցված որպես սողանք չենք ունեցել այդ հարթածում։ Մեր փրկարարների կողմից սահմանազատվել է տարածքը, խորհուրդ տրվել, որ օգտագործի շրջանցիկ ճանապարհ։ Իսկ հանրապետության տարածքում որպես ակտիվ ունենք Լոռու մարզի Աթան համայնք տանող ավտոճանապարհի վրա սողանքը ակտիվ է, մյուս հատվածներում դեռևս ահազանգեր չունենք։ Հայաստանի Հանրապետությունում 2 հեկտարից ավելի ընդհանուր մակերեսով շուրջ 2504 սողանք կա։ Արտակարգ իրավիճակների նախարարությունն իր գործառույթների համաձայն սողանքային գոտիներում մշտապես ուսումնասիրություններ է իրականացնում։ Խորհրդակցում է իրավասու պետական մարմինների հետ կառավարությանը ներկայացնելու համար առաջարկությունների փաթեթ է մշակում։